Abu Shimega bidelas yeti chaskenas vor amerigam yatsel nahantnere haygagani Pari Luis Pari Luis. Սեներ, ասի վերջին մի քանի օրերուն կամ մեկ շաբաթը բավական գտեսնեմ եւ գլսեմ Հայաստան համահայկական հիմնադրամի թեմ արդահայտություններ։ Գիտեք, արդեն եւ որ նոյեմբեր ամիսը գուկա ամերիկայի մեջ կողապանության օրը գուկա, ամեն մարդ իր ճապանիշներով օգտակար գրլա հայրենիքիմը, որ ձեզ մեջ շատեր պիտի չի հաստատ բիգադիա եւ պիտի չի աբրիկ, բայց մարդիկ ապրում են։ Եվ ինչպես որ գիտեք, աշխարհի ամենահետամնաց երկիրներից մեկն է։ Եվ այդ երկիրը հարաշտիմելու համար կորձ պետք է դարվի։ Իհարկե, ժամանակին Սովետ Միությունը կար, որ ինքը ամեն ինչը կխնայեր եւ դրամատրեր հայ ժողովրդին, չէ՞, իրենց մեկը կդրեին հայերուն գուտային։ Այսօր եթե մենք չգադարենք, ուրիշ ոչ ոք պիտի չգադարի։ Եվ բազմիցս դարբեր զրակիմներու մեջ մարդիկ գարդահայտվինեսելով, որ ուդում են։ Իհարկե, շատ թյուրին է։ Նայեցեք, ինձ ասում են, ես ուդում եմ, ծերտրամներով ամբողջ Ամերիկան բդդեցա, եւ ծերտրամներով ամբողջ աշխարհը կբդդեմ, եւ արդյունք մը գուտամ, բայց թեր չեն դեսնել այդ արդյունքը այսօր, աբակային կդեսնելի։ Հայաստան համայնքային հիմնադրամի այսօրվա գդարած կորձը, թերևս ամիջական արդյունքը չի դեսնեք այսօր, բայց վաղը ամեման կդեսնեք։ Եվ բազմիցս ես ասած եմ, որ հայ ժողովրդին ամենակարևորը քոյադևելու համար իր գարույցն է, եւ ոչ թե ծեր հարազատը, որ անոթի է, անկորձ է, նա իրեն ընդրությամբ այդպես եղած է։ Իսկ անոնք, ովքեր չեն հավատար, խնդրեմ, ինձ նման գադարեցեք, քացեք Հայաստան, քացեք հիմնադրամի բոլոր այդ ծրագիրները, որ այսօր այդ տրամները, որ կհավաքվին, կձախսվին, եւ մեկ-մեկ նայեցեք։ Գլենդենի մեջ նստելով շատ հետաքրական է, ասենք, արդահայտվել, ուդում են։ Ես ականատես եղա այդ երեխաներուն, որ ուդում էին այդ Հայաստան համայական ծեր տրամները, այդ մանուկները, որ իրենց թբրոցի դվյալները, որ մենք այսօր այստեղ թեգուս կարևորություն չենք տար այդ տակուկ սենյակին կամ ջաշին կամ քրադախտագին կամ քրասեղանին, մենք կարևորություն չենք տար, բարդավոր է, որ ունենանք մենք այստեղ Ամերիկայի մեջ, չէ՞, բայց Հայաստան աշխարհ եւ Արցախ, նրանք կարևոր այդ քյուղերում մեջը, գետրոնները, ուրդեր երեխաները գնան երթալ, վաղը, եւ որ այդ քյուղերը դադարգվին, այս գլանդերի մեջ մեզ-մեզ խոսողներն են, որ պիտի պաշտպանեն այդ քյուղերը, չէ՞, մենք այսօր մի կյանք կապրինք այստեղ, որ բավարարված ենք ամենա վատ, մեր ամենավատ օրն, իսկ մեզի կբավարարի, որ հանգիստ ապրինք։ Իսկ մենք, եւ որ նոյեմբեր ամսվա կողապանության օրը նույթական ենք դրամատրում կամ աշխատանք ենք կատարում, հավատքի համար ենք կատարում, չէ՞, եւ այդ հավատքը ոչ Աստվածն է, ոչ իր աբորինի Հիսուս Զավակը կամ իր գինը, որ հայտնի չէ, եթե գինն է կամ ոչ, այլ մաքուր հայրենով ես եմ ցեզի, ռիալ եւ կոնկրետ երգիր մնե, որ գոչվի Հայաստան, ով որա ղեկավարում է այսօր, նույնիսկ վաղը, եթե այդ որ թշկո է, ադիկա ղեկավար է, նույն իրավիճակի մեջ պիտի գտնվի։ Ուրեմն, ես կհավատամ ոչ Աստուծո, այլ ես կհավատամ Հայաստան համահայկական հիմնադրամին։ Ինչու՞, քանի որ կաափարմն է, որ այսօրվա համար չէ, 25 տարի հետոյի համար է, անինչ որ հայերու մեծամասնությունը միան թե այսօր փորեմից կիշտացնենք հասկացողությունը ունին, շատ քիչերն են, որ կմտածեմ, որ 5 տարի, 10 տարի, 25 տարի դու ինչ պիտի լա։ Այո, այսօր ճանապարհ կգառուցվի, կամ տրամը, որ պիտի հավաքվի, այդ հյուսիսային Հայաստանի եւ Արցախի միջև ճանապարհը սա։ Արդեն ամեն տեսակ խոսքեր կան, այդ ճանապարհները օլիգարխների համար է, ինչու գլենդելի 5-րդ մայրուղին կամ 134-րդը
նույն ամերիկայի օլիգարխների համար չեն։ Նույն չափանիշով այսօր օրինակի համար ամերիկայի ամենակարևոր ընկերությունները, որ ցեզի վատն ու լավն է դրամատրեն, այդ մայրուղին օգտակար, ով է այդ մայրուղի ընդրամը վճարողը։ Մենզ մե իրականչուրը եւ որ մեր ինքնաշարժները գերտանք եւ կկրանցենք։ Դարին 300-400 դոլար գուտան, չէ՞։ Նրա մեծ ամասնությունը մայրուղիները բանն է, աշխատանքն է, մաքուր բահերն է, սարքավորելն է։ Միլիարդավոր դոլարներ կզախսվին, որ մենք հանկիս կգնանք ինքնաշարժ քշել։ Իսկ Հայաստան աշխարհ բջարում եք դուք ծեր բարդականությունը։ Ոչ։ Ուրեմն այս դրամահավաքի միջոցով այդ կորձը կգադարվի։ Քյուղացին ագոկտակորձ է, օլիգարխն ագոկտակորձ է, ռուսական բանակն ագոկտակորձ է, հայկական բանակն ագոկտակորձ է։ Իսկ եթե մենք այսօր Լոս Անջելեսի մեջ նստած եւ մեծ-մեծ խոսում ենք, նրանք ուդում են, ուդում են, իրականչուր դարի մի ոմն մեջտեղ գուկայով այդպես կարող դայդվի։ Խնդրեմ, փաստեր ներգրացուցեք։ 16 տարի է գոյություն ունի աս հերուստա մարաթոնը, առաջին դարիներուն այո գերան, ով չի գերավ, Լևոն Դեդպետրոսյանի օրով եւ որ հիմնվեցավ այս հաստատությունը, ով չի գերավ, այդ պատասխանատուները, որ Լևոն Դեդպետրոսյանը դրամատրած էր, գերան։ Ինչու՞, սովետական մտածելակերպ ունեին, այսօր փոխված է ղեկավարությունը, երդասատներ են, որ ասկի համար գաշխատին։ Ուրեմն, կփավի այդ փտած հին օրերու մեխակները երևակայեք նորեն։ Նոր ծաղկի փունջ մգա։ Այսօր արեթի պիտի դամցեզի, որ զանգահարեք եւ թուք ներգրավեցնեք ինձի ծեր գարձիկով Հայաստան համայնքային հիմնադրամը ինչ կգադարի։ Եվ այդ բոլոր մարդիկ, որ պիտի ասեմ, որ ուդում են, խնդրում եմ ծեր աբուշ կամ ուշիմ ուղեղների կարողությամբ բացահայտեք ինչպես են ուդում։ Ոչ թե բարձրապես ասելու համար ասեք, որ գերան, գերան, գերան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները այսօր բիլիոնավոր դոլարներ գծախսվի պետական դարբեր ծրագիրներու վրա։ Ինչու այդ կորձը ցեզի չի հասնիլ։ Քանի որ այդ ցանցի մեջը չեք։ Իսկ Հայաստանի բարակային այս կորձերուն մարդիկ մրցումներ են հայտարարում։ Գևտաս զրակիրներ կան լեցուն, ոե մեգուն որդուն կննաս ինչ չապանիշով կու կարողության պետք ներգայանաս, գվավերակրեն եթե կարող ես, եթե հարմար է կինը, վերահսկիչ մարմին գա, որ գնայ որ քորձը շիդակ կգադարես, թե սովետական միության սիմենտը, որ քիչ դրին որ լեի գիրովա գումրի աղետը, որ եղավ, ինչից էր, նորից հայ ժողովրդի հիմար տրամասիրության պատճառով էր, չէ՞։ Եթե ինչպես կարող էր այդ շենքերը փրեին, հիմա ուշադիր նայում են, եթե այդ կորձալարը, որ այդ կորձը կպատրաստի շենքը, որ կգարուցի, շիդակ մակուրայանով սիմենտո օգտագործած է կամ ոչ։ Եվ ո՞ւմ եմ հայ կարող է երթալ, նայեցեք, գլենդել նստելով խոսելով շատ բան կրնակ խոսիլ, խոսքը շատ արժան է, բայց կորձն է թանկ։ Խնդրեմ, փետրվարին ես Հայաստան գերտամ, որ երկու շաբաթով 1100 դոլար է դոմսը։ Ան որ ասում է ուդում են, ուդում են, վճարեցեք 1100 դոլար, ինչպես որ ես ծեր դրամներով քիրք պիտի քննեք ինձ մե, ես այդ դրամով Հայաստան պիտի երթամ երկու շաբաթվա համար, եւ եկեք միասին երթանք այդ բոլոր դեղերը, որ ուդում են, ուդում են։ Գիտեք ինչու փետրվարին երթամ, քանի թե ցույց կլա, եւ այդ ճանապարհը պիտի երթամ ես պիտի նկարեմ, որ տեսնեք ինչպես դժվար է, եթե չգարուցվի։ Ինչ որ է, ասենք ծեր գարձիկներուն, որ մե հուսամ, որ դրամապանական օրենքը խոսիք եւ ոչ թե սկացումներով, ան ինչ որ հայը միշտ պատրաստ է սկացումներով արդահայտվի։ Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Փարի Լուիս, Փարի Լուիս, Պասադինային է, Փարի Լուիս, Փարի Լուիս, ծեր գարձիկը։ Այո, պարոն Ստեփան։ Բարև։ Ինչպե՞ս եք։ Ես լավ, դուք ինչպե՞ս եք։ Բարք Աստծո։ Միայն մեկ հարց դիտամ, պարոն Ստեփան։ Այո։ Օ՜,
դուք չեք խոսում։ Չէ, Ստեփան եղո, հերադեսին մի նայիք, ինձի հետ խոսեցեք։ Okay. Մեկ հարցի դա միայն։ Այո։ Պիտի խնդրեմ, որ դուք ինքներդ, քանի որ պիտի երթակ փետրվարին։ Այո։ Հասկնա, քանի հոգի կաշխատին այդ ձեռնարկության մեջ եւ որքան կվճարվին։ Միայն այդ պատասխանը կուզեի ձեզ ասել։ Սիրելիս, սիրելիս, այսօր դուք որ այստեղ Ամերիկայի մեջ գաբրիկ։ Այո։ Ցերդան Էլեկտրագանությունը որ գահասնի, դուք գիտեք քանի հոգի գաշխատի եւ ինչ ամսականներ կստանան։ Այո, գիտեմ եւ կվճարվին դրա համար եւ գաշխատին դրա համար կարող։ Հա, նույնը Հայաստանի իրավիճակն է։ Փամվորը։ Գաշխատին դրա համար։ Հրամե։ Գաշխատին։ Այո, այսօր ես 2011 թվականին սիրելիս 11 ամիս Հայաստան էի եւ Արցախեն մինչեւ Հայաստանի մեջ հիմնադրամի դարբեր ծրագիրներուն ես ականադես եղած եմ իմ աչքերով։ Եվ ինչպես ուր էր եւ ինչ հասավ։ Խնդրեմ, թուգա նույնը կդարեցեք, իմ խոսքից մի հավատակ։ Խնդրեմ, դոմսակ արեք։ Հայաստան եղած եմ երկու անգամ բարձր։ Այո, եւ ուր կացած եք եւ դեսած եք քոզը։ Հավաղալ կացած եմ, այո։ Այո, կացած եմ։ Ստեփանագերդի, Ստեփանագերդի մնացի, մեկ վարյան կներեք։ Այո։ 8 ամիս մնացի եւ Արդվանը 8-ից մինչեւ Իրիկունը 8-ը աշխատեցա։ Բրավո։ Կոնձերքերը թեվը ձերքերը կողքերին դրած կպտտին ամբողջ օրը։ Նայեցեք, գան, ադանք ավանակներ շատ են սիրելիս, ադանք ավանակներ շատ են Հայաստանի մեջ, բայց Միսկոմը մարդ կա աշխատում է։ Այդ համայնա դրամի մարտիկները դեսա։ Չէ, չէ, չէ։ Կողքերը դրած կպտտին։ Անունդուր։ Համը չեններ։ Սիրելիս, ներողություն, հիմնա նախ անունը չեք կմնարկորես, էլ արդեն փածայդե որ բարձրապես խոսում է։ Շատ գիտեմ անունն ալ։ Դիգին մնե, օքեյ։ Ասկանը բավարարվեց։ Դիգին։ Դիգին մնե։ Այո։ Եվ ինչ կորց գանե։ Անուն դվեք ինձի։ Անուն չեմ, չի պիտի դա։ Ուրեմն իզուր բաներ եք խոսում սիրելիս։ Եվ շնորհակալություն։ Երկու ժամ խովս նստած է բամ մշնելով եւ կվճարվի, օքեյ։ Ինչ լավ, եղած է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ որ անունը գուտակ, օ ներողություն, գլանդենի մեջ է մարտիկ կան, որ գնստին բամը չներ եւ կվճարվին։ Տարօրինակ է, չի այս բոլորը։ Բայց քանի որ Հայաստանի մեջ մեկը գա, հիմնադրամի մեջ աշխատի, դիգին մնե, որ ամսական կստանա եւ հետաքրականի ինչ ամսականը։ Քանի օտեն ներդում ենք, անուն դվեք։ Անուն դվեք, ես ցեզի խոսում եմ ծրակիրների մասին, ես անհատի մասին չեմ խոսում։ Չերևս ադգինը իրգունը նստած աշխատի, որ ոչ թե ցերեկով աշխատի։ Ես օրինակամը շատ քիշերները շատ կաշխատիմ։ Նստած համակարգիչին աճի ավելի քորձ գնեմ, քան թե ցերեկը։ Ցերեկը գբդդիմ։ Ֆինիսիա ջաշարանը գա հոտ կերտամ գնստիմ, ջաշ կուտեմ։ Բայց քիշերը հոյակապ կաշխատիմ։ Ուրեմն օթե մինեդեք։ Արևելական ծառայությունները ամիջապես իդ կվերաթանամ եւ ցեր գարձիկը դրամապանական ուրեն գլսեմ։ Փարի լույս։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակում աշխատող անձնակազմը մասնագիտացված է ժառանգության եւ անշարժ գույքի, ընտանեկան խնդիրների, ամուսնալուծության եւ այլ իրավաբանական հարցերում։ Մերի Տերբարսեղյանի իրավաբանական գրասենյակի մասնագետները պատրաստ են սիրով եւ նվիրումով օգնել իրենց հաճախորդներին, ցուցաբերելով անհատական մոտեցում, կտակ լիազորագրեր եւ այլ կարեւոր փաստաթղթեր կազմելիս, որպիսի հետագայում ժառանգությունը փոխանցվի հարազատներին առանց դատարանի միջամտության։ Դիմեք իրավաբանին նախապես եւ վստահ եղեք, որ ձեր իրավունքները լիովին կպաշտպանվեն։ LABK Services հաստատությունը առաջարկում է սննկացման, bankruptcy-ի հայտարարագրման ծառայություններ։ Դիմումների ամբողջական լրացում 1 ցածր արժեքով։ $399 գումարած արձանագրության պետական վճարումը։ Bankruptcy-ի դիմելու դյուրին ընթացք, ժամանակի ու դրամի խնայողություն։ Մենք երաշխավորում ենք սննկացման գործընթացի գաղտնապահությունը։ Bankruptcy-ի հետ կապված բոլոր հարցերով դիմեք LABK Services գրասենյակ։ Երբևիցե մտկովդ անցել է, որ 1 սանտիմետրը կարող է որոշիչ լինել մի ամբողջ ազգի համար, իսկ ավելի ցույց՝ ողջ հայության համար։ Եվ այդ 1 սանտիմետրի լինել-չլինելու հարցը հենց քո ձեռքերում է։ Կասես ինչպես, շատ բարձ։ Հայաստանի երկարատև խաղաղությունն ապահովող Վարդենիս Մարտակերտ մայրոլու երկարությունը մոտավորապես 100 կիլոմետր է, կամ 10 միլիոն սանտիմետր։ Ամբողջ աշխարհում ապրում է մոտ 10 միլիոն հայ։ Ստացվում է, որ յուրաքանչյուր հային բաժին է ընկնում ճանապարհի հենց 1 սանտիմետրը։ Կառուցիր Հայաստանի երկարատև խաղաղության քո 1 սանտիմետրը։ Կառուցենք Վարդենիս Մարտակերտ մայրոլին, կառուցենք ազգովի։ Ես, դու, մենք։
Մասնակցեք Հայաստան Համահայկական Հիմնադրամի Երուստամարաթոն 2013-ին գոհաբանության օրը նոյեմբերի 28-ին առավոտյան ժամը 8-ից Լոս Անջելեսի 18-րդ հեռուստալիքով։ I have accomplished many things in my lifetime. Achieved success and wealth. Living in luxury and enjoying the best that the world has to offer. Built trust and respect. Acquired taste for the finer things. Through it all, I never lost my integrity. Value and cherish memories of my homeland and its unforgettable taste. Kilikia, ultimate luxury. Գարունը ձեր նախաճաշի համար առաջարկում է բնական, առանց արհեստական հորմոնների, Կալիֆոռնիայի թարմ կաթից պատրաստված սերուցք։ Վայելեք Գարունի համեղ և անշփոթելի սերուցքի համը ձեր նախաճաշի հացի, մեղրի կամ ձեր սիրած մուրաբայի ու ջեմի հետ։ Գարուն, համեղության անուն։ Հավատամ Հայաստան Համահայկական Հիմնադրամի գործունեության։ Իսկ շատ թյուրին է քննադատել, եւ մանավանդ աստղիմը մեջ, որ նախանց իր մեջ միշտ առաջ է։ Օրինակի համար, ասենք, ես քիրք եմ հրադարագում, ուրիշ մեկը քիրք է հրադարագում եւ մի քանի գազմագերբություն այդ հրադարագու անցին, թիգուն կգանի եւ ինձի չի գանի։ Ուրեմն պետք է անպայման քեշ խոսի մաթեմատիկ գազմագերբության համար, չէ՞։ Սա հայի ճակատագիրը եղած է հազարավոր դար եւ այդ օրը այսօր թքած ունի աշխարհը մեր վրա։ Քանի որ մենք մեր քոյության չենք հավատար։ Քան թե որ ասել նրա փախտը իմ փախտից կդարբերի։ Նա կարող է օրական 100 դոլար վաստակել, իսկ ես օրական 10 դոլար։ Ինչու՞։ Քանի որ ցեր աստվածը ամեն մարդու հավասար չէ ստեղծած, չէ՞։ Եվ այս պատճառով մարդու մեջ չարություն կմտնա եւ գուզի արդահայտվի։ Հիմա Հայաստան Համահայկական Հիմնադրամի կորձունեության շատեր ասում են, հիմա նոր Facebook-ի վրա գարտայի մարդիկ ասում են, «Ադ Քումարով շատ ավելի կորձ գնա լալ»։ Խնդրեմ, եթե ադ չափ խելացի եք եւ ադ Քումարով գիտեք, որ շատ ավելի կորձ գնա լալ, առաջարկեցեք, ներգայացուցեք։ Քանի հերու գնալ եւ քանկադիլ ամենաթյուրին բանն է, բայց մոդենալ եւ ասել, որ ներողություն, դուք աշխարհի փոխարեն աշխարհ պետք անեք, մասնագից պետք է ելնանք, չէ՞։ Այսօր եթե ապրում ես, նախ եւ առաջ եթե դու ապրում ես իբր հայ եւ միշտ գարձիկ ունես Հայաստանի հանդեպ, որ լավակույնն է, արդեն հիմարի մեկն ես, չէ՞։ Քանի որ հայ լինելը եւ Հայաստան գոյություն ունենալը, օրինակ աշխարհի 4-րդ կամ 5-րդ դասակարգի երկիրն է Հայաստանը, որում մեջ ամեն դեսակի մաքուր ցեր հայրենով ասեմ գերձավորություններ գայանան։ Ինչպես Ամերիկայի մեջ քույչն ունի նույնը, իրականչուր օր լսում եք, չէ՞։ Եվ իրականչուր օր մարդիկ կան գբաջվի, մարդիկ կան չեն բաջվի։ Նույն իրավիճակը Հայաստանի մեջ։ Հայաստան Համայնքային Մատրամի փոլոր ծրակիվները բացահայտորեն ցել առաջն են։ Որ չափ դրան պետք չունին ադիգա գادرելու համար ցել առաջն են։ Դուք կարող եք ավելի արժանի են այդ ծրակիրը, խնդրեմ ոտքի ելեք, քացեք եւ վրեք։ Ոչ թե նստելով Ինչու աչափ գումար եք ծախսում։ Ջանաբար է սարկվում եւ փող պետք չուն գա, չէ՞։ Թուք ավել մանրամասն բացադրություն գա, ինչի համար դրամ գծախսվի։ Չէ, ասկին համար ծրի բիդլա։ Ադիգա ընդհանրապես սպիրկի աջօրդի էշությունն է։ Սպիրկի ինչու այսօր չի կարող կոյադեվել։ Քանի փոլոր գազմագերբություններում մեջը համասկային բարեկորձական հոմենիտմեն հոյեչը չեմ գիտեր ինչ ամենն ասկին համար նվիրված կոյ։ Այդ գազմագերբությունը, որ ես ասեմ, որ իրեն մեջ աշխատող երդասարտին նյութականով
աշխարի աստուծով պիտի բարգևես, ավելի լավ կորց գտեսնես։ Բայց եթե ասկիդ համար պիտի կատարես, վերջացան այդ օրերը, ուր է ասկ։ Խումը քնչուներ ենք, ասկոյություն չունի այլևս։ Արդեն իրարու ավելի միս են գուդում։ Ես շատ խոսեցա, արի դամ ցեզի։ Ցերգարձիկը։ Ցերգարձիկը։ Բարելի Ստեփան։ Բարելիքան, ցուն ամբայման գաբունիս աս հերախոսին։ Եկակի նման մի օրինակ վերում հոգեբանության սխալ մտածելակերպի, որը ցավոք սրտի աշխատում է հայր մեջ, օրինակ։ Հետևյալ այդ հիմնադրամը աշխատում է, թե չլիներ այդ կիլոմետրները փաստ է տեսնում են, կառուցված է։ Կիլոմետրներն հարյուրավոր կիլոմետրներ դրանք կոպեկներով չեն կառուցվում։ Եվ այդտեղ մի հոգի չի կառուցում։ Կարող է մեկին տեսել են ձեռները կողքին դրած մանը գալի, մնացած աշխատողներին չեն տեսնում, այդ մի հատ մարդկաց աչքն են մցնում։ Դա հիմարություն է, բայց ամենակարևորը հիմնականը, տեսեք, ռուսաց լեզվից են վախենում, վերջացած այդ գորում չվում են, շատ հիմար ապուշներ, իսկապես ապուշներ, կամ խառնակիչներ, որոնք էլ մեր այդ կուտը ուտում են։ Ռուսերենը վտանգում է հայերին, բայց չեն մտածում, որ հետևյալը որ ելի հայր, ռուսական լեզուն արտակարգ լեզվի են նախ, ես ռուսերեն շատ լավ գիտեմ, ռուսերեն գրքերը կարդացել եմ, եւ ավելի շատ տեղեկություն կամ գրականության, որ ռուսերեն գրքերից եմ ստացել, որովհետեւ հայերեն թարգմանությունները չկային։ Հիմա այդպես գիտեք ինչ, դիքան նորեն ադիգա դքիդությունը այսօր ամերիկայի մեջ հազարավոր լեզուներով դբրոցներ գոյություն ունեն։ Հայաստանի մեջ եմ եկա ռուսական դբրոցով պիտի փջանաս, արդեն ասկը փջացած է։ Փջացած ասկ ունենք, եւ որ մարդը ասկը խանդում է իրարու հանդեպ, արդեն փջացած է։ Էդի ուղղակի ստեղծված այդ խանդը։ Հետևալը, որովհետեւ մարդը ճիշտ մտածեն, այլևս չկադրվեն։ Հիմա ռուսերեն, որ պետական բավական հովանավորություն են ուզում ցույց տալ, որ ռուսական լեզուն լինի գակրած երկրորդ լեզու, չէ՞ լինի, արդեն խառնվել լինի ար, օ՜, դա այսինքն նույն քանկադոները, դիքան։ Ներողություն Ստեփան։ Շատ ժամանակ չունիմ։ Ասա արագ։ Ես ասում եմ, որ հայոց լեզուն այսօր փչացում են հայերեն լեզու խոսելով, ժարգոներով, սերիալներով։ Եվ ասինք արա, շնորհակալություն Դիկրան։ Շնորհակալություն Փայլիս։ Սեներ, հերումի երթակ, Լոս Անջելեսի մեջ 30 միլիոն դոլար դարին հայկական դբրոցներու գերթա, որ միանտե անգլերեն կխոսին։ Դբրոցներու կարևորությունը ամերիկյան թաստիրագության չափանիշներն է, ինչու՞ չեք խոսում։ Եվ այս քաղուտեն Ձեր դրամներով 30 միլիոն դոլար ամեն տարի հայկական վարժարաններու, որ հայերեն չեն խոսում աշակերտները, Հայաստանի մեջ միլիոնադեր մկածեր ուզում է գադար, իր փողն է, ուր ուզե գտնե, գծախսե ցեզի ինչ, աշկը չի փճանար։ Ամերիկայի մասին եկեք ուրիշներում արիթը դան, ես շատ չղայնացա այսօր։ Ցերգավդիկը։ Այո, խնդրեմ, ձեր գարձիկը շատ հագիր ծևով, մեկ ռոբե ունեք։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Այդ դակիրը մեր ասկին ամենեն իմաստուն։ Լսում եմ։ Փարի Լուիս։ Այո։ Մեր ասկին ձեր ունեցած հայդակիրը մեր ասկին ամենեն իմաստուն խոսքերն է։ Շնորհակալություն։ Մեր հարկելի Լևոն Դերբեդրոսյանի տարիներուն արտադեն Անա դենը մեր նախակահ Լևոն Դերբեդրոսյանը այնքան չարչարած են պանդին մեջ տրած են իրեն, ինչեր տրած են, շատ մը հայեր գիտեն անոր պատմությունը, բայց քաչ եղավ, կիմացավ և ունեցավ ադ հաջող կյանքը և հանեց մեր հայրենիքին անգախությունը, գեծե այդպես մարդոց համբերություն ունեցող և անգևերջը շարունակեցին շատ մը հզոր փանագի զինվորականներ եւ այսօր Փառք Աստծո եւ Փառք մեր աշխարհի հայցյան, որ այսօր գանք եւ պիտի մնանք։ Շատ շատ շնորհակալություն։ Հոսք ուզեմ ավելցնել, Հայաստանը այսօր փանագ ունի, ով կվճարի գորադով դրամը։ Մեր փանագը մեր ժողովուրդն է։ Այո։ Ատկին զավակներն է, մեր այրունը մաքուր այրուն է։ Շնորհակալություն։ Չիբդի, չնչվինք։ Շնորհակալություն բայ։ Շնորհակալություն, շատ շատ շնորհակալ եմ։ Փարի Լուիս։ Փարի Լուիս։ Սենը շատ ժամանակ չունիմ, արիթը չն զայրել, քանի որ միան թե գեզ ժամ գա եւ շատ խոսելիք բաներ ունեք, գիտեմ, բայց իզուր բաներ պիտի լավ վերջավորությունը։ Հավասիկ Մարտն ու վերջավորության գահավադա այսօր Հայաստանի քոյության։ Այսօր Հայաստանի մեջ ցեր աշակերտները, չեմ ասել համարասանավարտները, բայց բոլոր նախագահական տվոսներու ծախսերը ով է հոգում։ Թուք կլանդելի մեջ նստած, չէ՞թե գերան, գերան, գերան մարտիկը։ Այսօր Հայաստանի մեջ փանակ գոյություն ունի, փանակը ծախս ունի,
Պիտի պաշտպանի երկիրը, թե ոչ Հայաստան քույթյուն չունենար։ Ուտեղ են այդ ծախսը դրամը։ Օ, Աստված վերեն դրամ գղեր Գեգոր։ Ինչ որ է, սեներ, ես ձեր Աստուծո չեմ հավատար, թքած ունիմ այդ Աստուծո վրա, բայց ես կհավատամ Հայաստան համահայկական հիմնադրամի կորձունեության։ Եղավ, ներվեցակ, ներվեցեք, եթե չեք հավատար, դոմսակ արեք ձեր կլբանի դրամով, ինչպես որ ես սրացեմ, կացեք Հայաստան և մեկ-մեկ այդ կորձերը ուսումնասիրեցեք, հետո պերաննիտ պացեք։ Թումպուկին ցայնը հերույթ շատ լավ գուկա, չէ՞։ Կացեք, մտեք արդեր։ Արցախի ճամփան 4 անգամ կացած եմ։ Եվ Արցախի քյուղերը վերեն վար 4 անգամ եղած եմ։ Տեսած եմ քորձը։ Հայաստանի մեջ քորձերը տեսած եմ։ Ինչ որ է։ Հասկացողին միլիոնավոր փայլուիստներ, չհասկացողին ոչ եւս մեկ հատ փարի լույս։ Աբուշի մեգը միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի միացյալ նահանգները հայկական է, Փարի լույս։